Բարև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմեդյան Հայաստանի նախագահ Մենակ Աբրահամյանի հարցազրույցը։ Միջազգային հանրությունը պետք է վճռական քննադատական դա Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականությանը Արցախի արտաքին գործոստ նախարարություն։ Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի արտաքին գործոստ նախարարներու ղեկավարները քննարկել են իրավիճակը Արցախի մեջ։ Պորտլանդի քաղաքապետ Քեյթ Սնայդերը արձագանքելով Բոստոնի քաղաքապետին Չեղյալ հայտարարեց Խոջալուի հիշատակի օրը և ներողություն խնդրեց։ Արցախի Մարդունի Նորշեն գյուղի հին դպրոցը կվերակառուցվի փնակելի շենքի, իսկ Կաղարձի մեջ 14 փնակարան կվերակառուցվի։ Արարատ ցարիցյունը սկսած է հալիլ։ 1897 թվականի այսօրը ծնած է Սոմոն Տեհլերյանը։ Western Armenia TV եթերով Արեմեդյան Հայաստանի Հանրապետության նախագահ Մենակ Աբրահամյանը մեկ անգամ եւս հիշատակեց իր զինագից ընկերներու Վարպետ Կարո Քեբաբչյանի եւ լեգենդար հրամանատար Արգադի Դերթաթևոսյանի ունեցած թերնու ավանդը, ինչպես Արցախյան առաջին պատերազմի ժամանակ գործողություններու անմիջական մասնակցությամբ, այնպես էլ երրորդ պատերազմին Արցախին ցուցաբերված անքննահատելի օգնության համար։ Խոսեցավ Վարպետ Կարո Քեբաբջանի հետ անցած ճանապարհը, կարևորելով այն փաստը, որ անոր վարպետության շնորհիվ կարողացած են պատերազմեն առած զինվորական ներուն պատրաստել մարդի համար, եւ այդ ժամանակ այլ ստեղ ձվերը հայկական ռազմաբարերու վրա հիմնված հայ ջամփա մարդարվեստը, որով Արեմեդյան Հայաստանի Հանրապետության նախագահ մարզեր է դղա ներուն պատերազմի ժամանակ։ Գեներալ կոմանդոսի մասին խոսելու ժամանակ նշեց, որ միասին երկար ճանապարհ անցած սկսած Արցախյան առաջին պատերազմեն, իսկ երբ նախագահ ամիսներ առաջ հանդիպել է կոմանդոսին եւ քննարկել են այս պատերազմի ընթացքն ու հավանական ելքերը, հրամանատարը հիշեր է Արեմեդյան Հայաստանի Հանրապետության նախագահի հեղինակած բաց չգիրարված Շուշի ազատագրման ծրագիրը, որը գբահե իր գրասենյակին մեջ։ Ամփոփելով զրույցը Արեմեդյան Հայաստանի Հանրապետության նախագահ Աբրահամյանը մեկ անգամ եւս ցավակցական խոսք ղեց իր զինագից ընկերներու ընտանիքներուն, հարազատներուն եւ ողջ հայությանը։ Արցախի Հանրապետության արտաքին գործերու նախարարությունը հայտարարություն տարածած է 2016 թվականի ապրիլյան պատերազմի դարելիցի կապակցությամբ։ Արմեն Փրեսը կներկայացնի Արցախի արտաքին գործոստ նախարարության հայտարարությունը։ 2016 թվականի ապրիլին խախտելով 1994 թվականի գրագ և ռազմական գործողություններու լիակատար դադարեցման մասին համաձայնագիրը, Ադրբեջանը գիրարելով իր հարձակողական ողջ զինանոցը, լայնածավալ հարձակում ձեռնարկեց Արցախի Հանրապետության թեմ թիրախավորելով ինչպես պաշտպանության բանակի դիրքերը, այնպես էլ քաղաքացիական ենթակառուցվածքներն ու սահմանամերձ բնակավայրերը։ Միջազգային հանրության կողմի Ադրբեջանի ռազմական հանցակործություններու չդատաբարդված զլալու հանգամանքը հաջորդ տարիներու ընթացքին ավելի զորացուց այդ երկրի ռազմադենչ նկարդումները, որ ու գիզագետը դարձավ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի դեմ նոր լայնածավալ պատերազմի հանցազերծումը Թուրքիայի աջակցությամբ եւ միջազգային ահապեգիչներու ներգրավմամբ։ Միջազգային հանրությունը պետք է վճռական քննադատական դա այսօր շարունակվող Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականությանը, միջազգային իրավունքի հանդեպ ծայրահեղ անարքանքին եւ Ադրբեջանա-Արցախյան հակամարտության ղեկավարմանը ուղղված բանակցություններ են հրաժարվելու փորձերուն։ Ապրիլյան պատերազմի ժամանակ հայ ժողովրդի ցուսափերած միասնականությունն ու մեր հերոսներու սխրանքները հավերժ կմնան մեր պատմության եւ սերունդներու հիշողության մեջ։ Հայաստանի արտգործնախարար Արա Այվազյանը իր ռուս գործընկեր Սերգեյ Լավրովի հետ հանդիպման ժամանակ ընդգծել է Երակոմ հայտարարության խախտման ադրբեջանցիներու մոտ գտնվող հայ ռազմակերիներու եւ պատանդներու անհապաղ հայրենաթարցության անհրաժեշտությունը։ Հանդիպումը կայացել է ԱԲՀ ԱԳ նախարարներու խորհրդի շրջանակներուն։ Ինչպես news.am-ին հայտնեցին Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստ նախարարության մամուլի ծառայութենեն, առանցին զրույցի ընթացքին արտգործնախարարները քննարկել են Արցախի հակամարտությանը վերաբերող հարցերու լայն շրջանակ, այդ թվին 2020 թվականի նոեմբերի 9-ի համաձայնագիրի թրույթներու կատարումը, ինչպես նաև հունվարի 11-ի Երակոմ հայտարարությունը ու ընթացիկ իրաթարցությունները։ Այս համատեքստին մեջ նախարար Այվազյանը ընդգծել է Երակոմ հայտարարությամբ նախադեսված բարդավորություններու խախտմամբ ադրբեջանական կողմը բավող հայ ռազմակերիներու և բադատներու անհապաղ վերաթարցնելու անհրաժեշտությունը։ Պորտլենդի քաղաքապետ Քեյթ Սնայդերը 2021 թվականի ապրիլի 1-ի հայտարարության մեջ ներողություն խնդրած է Խոջալուի հիշատակի օրվա հայտարարության և քաղաքապետարանի կողմի այդ կապակցությամբ կատարված հայտարարություններու համար։ Խոջալուի հիշատակի օր հայտարարելու հրճակագիրի նախնական քրավոր փոխակարգման հայցը քննարկել է ԵԹԿ, ես որոշեցի չաղարգել քաղաքապետի հրճակագիրը։ Գցանկանայի շեշտել, որ ոչ Պորտլենդի քաղաքը, ոչ ես որպես քաղաքապետ մտադրություն չունեինք ներգրավել մեր համայնքի անդամներու այս երկարադեպ դարացայնություններու մեջ։ Portland Press Herald-ը այս հարցը գոբարձեր իր փետրվարի 25-ի հոդվածին մեջ առաջարկելով քաղաքապարներ եւ գարձիկներ դարբեր դեսանգյուններով։ Ես լսած եմ եւ շփված եմ Portland համայնքի շատ անդամներու հետ, ովքեր գիսված են իրենց փորձով, զգացմունքներով եւ քաղաքապարներով։ Ես կհասկանամ, որ գար երկար դարիներու դարացայնություններ եւ փախումներ։
Այնուամենայնիվ, գկարձեմ, որ քաղաքի շահերեն գպխի այս հայտարարությունը հանել հանրային ցուցակեն։ Ինչպես Բոստոնի քաղաքապետ Մարդի Ուոլշը 2021 թվականի մարտի 10-ին հայտարարեց, համանման հրճակակիրը չեղյալ հայտարարելով իր որոշման մասին։ Անկամը եւս ներողություն կխնդրեմ այն ցավի եւ վնասի համար, որը առաջացուցած է այս հայտարարությունը գսվի քաղաքապետի հայտարարության մեջ։ Պատերազմի ընթացքին հրետագոծություններու հետևանքով Արցախի Մարդունի շրջանի բնակավայրերուն մեջ ընդհանուր առմամբ տուժածի ավելի քան 125 շենք շինություն։ Այս մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ տեղեկացուց Արցախի Հանրապետության քաղաքաշինության նախարար Արամ Սարգսյանը։ Արցախի ամենաշատ տուժած բնակավայրերեն են նաև Մարդունի քաղաքն ու շրջանի գյուղերը։ Ներկայիս շինարարական ձավալուն աշխատանքներ կընթանան Մարդունի քաղաքի, Թաղավարտի և Գարմիր շուգային մեջ, որոնք ամենաշատը դուժած են։ Մասնավորապես Գարմիր շուգային մեջ կգառուցվի ընդհանուր առմամբ 150 տուն։ Մարդունի շրջանի Գաղարձի գյուղին մեջ կվերագառուցվի 14 բնակարանի փակացած շենք։ Ուսումնասիրվի նաև նոր շենք գյուղի նախկին դպրոցական շենքը բնակարաններ վերագառուցվելու նպատակով, հավելեց քաղաքաշինության նախարարը։ Անդրադառնալով Ասկերանի շրջանի Աստղաշեն համայնքի արևանությամբ տեղահանված ընտանիքներու համար գառուցվող նոր բնակատեղի շինարարության ընթացքին, նախարար Արամ Սարգսյանը տեղեկացուց, որ հողային աշխատանքներուն զուգահեռ նաև առանձնատուներու հիմքեր կթրվին։ Արևմտյան Հայաստանի հպարտության 5137 մետր բարձրությամբ Արարատներին վրա ցույնը սկսած է հալիլ։ Անցյալ օրերուն նեղացած ցույնը Արևմտյան Հայաստանի մեծ մասը, այդ թիվին Արարատցարը վերցուցած էր իր իշխանության տակ։ Լերը գրգին հակված է հարսանեկան սկեստը։ Քեղեցիկ տեսարանը, որը տեսանելի է իգտիրեն, դեված է մեկ շաբաթ, որ մեյեր ցույնը սկսած է հալիլ։ Սողոմոն Տեհլիրյան, հայաստանի ազատագրական շարժման կորձիչ, հայ վրիժարու, հայերութեմ կատարված ցեղասպանության վերապրող։ Քնթագահարերը երի Թուրքերու ներքին գործերու նախարար եւ հայերութեմ կատարված ցեղասպանության գլխավոր գազմագերբիչ Թալիաթ Փաշային։ Սողոմոն Տեհլիրյանը ծնած է 1897 թվականին Փակարիջի մեջ, ուրի ստացել է իր նախնական գրթությունը։ Ապա ուսումը շարունակել է Երզնգայի գետրոնական ուսումնարանին մեջ, որը ավարտել է 1912 թվականին, ապա 1913 թվականին փոխադրվել է Սերբիա։ Առաջին համաշխարհային պատերազմը սկսելու ընթացքին անմեկներ է Հայաստան, ուր մասնակցել է գամավորական շարժմանը Անտրանիգի խումբին մեջ։ 1915 թվականին Տեհլերյանը վերաբերել է ցեղասպանությունը, ինչը շատ մեծ ազդեցություն ունեցել է անոր կյանքին։ 1921 թվականին Տեհլերյանը մասնակցել է Թաշնակցության Նեմեսիս գործողությանը, առաջադրանք ստանալով սպանել հայերութեմ իրակորձված ցեղասպանության գլխավոր գազմագերբիչին Թալիաթ Փաշային։ Նույն տարվա մարտի 15-ին Բերլինի Շարլոտենբուրգ թաղամասի Հարդենբերգ փողոցի վրա անքնթագահարել է Թալիաթը և ցերպակալ վերը։ Սակայն 1921 թվականի հունիսի 2-ին գերմանական թադարանը անբարձ ճանաչեր է անոր։ Տեհլիրյանը գպաշտպանվեր 3 թադապաշտպաններու կողմէ, որոնցմէ մեկը դոկտոր Թեոդոր Նիմայերներ, օրենսդրության պրոֆեսոր Քիլի Համասարանեն, երկրորդը Ադոլֆ ֆոն Կորտոնը, իսկ երրորդը Հովանես Վերթավերը։ Արդարացված Տեհլիրյանը երկար տարիներ ապրել է Հարավսլավիայի մայրաքաղաք Բելգրադի մեջ։ 1945 թվականին երբ բնակություն հաստատել է նախ Կասաբլանկայի մեջ և ապա Ամերիկա Միացյալ Նահանգներու Սան Ֆրանցիսկո քաղաքին մեջ, որտեղ մահացել է 1960 թվականի մայիսի 23-ին։ Թաղված է Ֆրեզնոյի հայկական Արարատ քերեզմանոցին մեջ։ Ի հիշատակ Տեհլիրյանի հուշարձան տեղադրվել է Ֆրեզնոյի իր քերեզմանին, Թալինի շրջանի Մաստարակյուղի և Երևանի մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Ագունկ անսամբլ «Աղջի հորոմը» ստեղծագործությունը։ Աղջի հորոմ, հորոմը ուր գնաց, հորոմ, հորոմ, հորոմը ուր գնաց, ինչի մարամ, հորոմը ուր գնաց, հորոմ, հորոմ, հորոմը ուր մնաց, մաչիկ ասի, հորոմին տարել է, հորոմ, հորոմ, հորոմին տարել է, յոթը սարի հետևը պահել է, հերու սարի հետևը պահել են, հորոմ, հորոմ, հորոմը մանգուգա, հորոմ, հորոմ, հորոմը պարգուգա, մարդը ձերի սիրունը մանգուգա, ճահերների արելով տունգուգա։ Դեսահոլովակյան փողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։